که داشتیم بیشتر. حالا چرا به سامانه فت همه می‌رسد؟ در امکان مارچان نزدیس. فراوان چه کارتی که اسپیس می‌سوزد و فیناستی نخواهد. خمر به لات آرچکان این که کورتاکسونه خمر تیبور سکار. اساس فراوان چه کارتی که تیار دم. من گناهی می‌کنم. من گناهی می‌کنم. اول از هر چیز که سامانه می‌رسد. هت باید از کیلو یه ایراتون چه دو گانزی رو چون نکردم. آرامه بیست و بار چهار رو چون نه. الکترونای اونم آشنا بود. پس این الکترونای هم اگر کوچک کنی پسی بالن پس پایمان است از شما در اینجا. باید از کجا است پایین؟ آشنا اول تاسو میتوانم. کمتر تاسو میتوانم نسوم. نمان که این دنده این کامر میخوایی. تریس یه یه افسوس یه چند دست باید میخوایم نگویم نشون یه سازمان تاسو میتوانم بیچه سامان میخوایی. یه سامان میخوایی. Հիմա եթե սենց քայլեր ենք անում, տեսեք, մենք ունենք 395 միլիարդ դրամ իզնես լաբիճան իմանը։ 355 միլիարդ հարկային ծախս։ 395 միլիարդ դրամ այն որտեղ կա բեյնք պետականություն թողնում չի քեսյունի չի։ Հարկային ծախսերն են դրան։ Դրան ֆարտոնությունները նվազեցումները։ Չեք գտնում արդյոք։ Գտնում եք, տեսեք, մոտեցում հասնակը, բայց չեք գտնում որ արժի այդ բանդերս հաշվի առնել կառավարության մտավախությունը, որ թեպետ հաստատուկ այսկեն նախաձեռնություն շատ դրական է, վաղթեշում են դրան մոտենալ, ես կրտնում ես ավելի ռադիկալություն ան գնում, բայց միգուցե այս պրոմպտում է 18 թվականը սկսի, տեսնենք ինչ ա տեղի ունենում, նույնիսկ որ ասենք առաջարկում հունիսի 1-ից, իմ գործով է ձեզ, մտերմիկ, որտես տնտեսագետ, որոնք շատ լավ հասկանում են, ինչ անշարք ռիսկերը բյուջե, հասկանում եք, միգուցե ես առաջարկի հապաղել պոլիզական նախաձեռնության, հասկանալով այդ լարվածությունը, դուք ասում 17 միլիարդ դրամի սոֆիայի ինչ կա ձեռքը, որ մեր ֆինանսների նախարարականն է, ասեմ, 11 ասմիկ սալատանը, իմ հարցը ձեզ ապրված, ասեմ ձեզ եթե ես առաջարկում եմ հաշվի առնելով, որ կառավարության կողմից արդեն բավականին շատ քայլեր կատարված են գործարան միջավայրը մեղմելու, շրջանառու միջոցներով գործարանների շրջանառու միջոցների խնդիրը համալրելու ուղղությամբ և բավականին քայլեր են կատարվում սահման վրայից ավելացված արժեքը հանգիստ, ներխորել, առանց մեծ ռիսկայունության վերապոխել հետ բացվում այն տնտեսական շրջանակները։ Միգուցե իրոք իմաստունի ձեռնպալ մնա։ Հատկապես, երբ որ ներդրումային ծրագրի մեջ ընդգրկված բոլոր տեսակի ապարատները, որոնք ոչ ուք են, ոչ սարքավորում է, նրանց ընդհանրապես նրանց վճարումը գործում է հետաձգման 3 տարի շրջանակում։ Միգուցե ճիշտ տներ սա ունի։ Ես Անդրանյանք եմ, նախ եվ առաջ ես ուզում եմ սկզբունքով են ասենք, որ ես միշտ էլ կոմպրոմիսային լուծումների գրանցով գործիչ եմ եղել և պրագմատիկ գործիչ և միշտ էլ պատրաստ եմ քննարկել կոմպրոմիսային լուծումը, բայց միաժամանակ ես մեր մասնագիտական և քաղաքական մոտեցումները երկրից է, մանավանդ որ դուք տեսնեք մեծ խումբ համահեղինակներ կան, Միքայել Գրիգորյան, Նաև Ազգանյան, Մարիամ Սերջյան, Հրանտ Մանդասյան, Գևոր Պետրոսյան, Վարդան Ոստանյան, Շաքիլ Իսայան, ես նաև և մեր նաև քաղաքական ուժի կողմից դիազորված եմ, որտեղ մենք վճարում քննարկել ենք, որպեսզի այս փուլում միական համարում ինչ ու նախ եւ առաջ դուք ճիշտ նկատեցիք, որ արտադրական ներուժ պարունակող և նոր բիզնեսներ ձևավորող բոլոր ներդրումները, այո, կառավարությունը գնացել է քայլին, թե պետք է համարում ուշացած, բայց ճիշտ է, որ գնացել է։ Հետաձգումները ընդդեմի 300, որոնք հավուկ գործում են, նույնպես ճիշտ է, բայց չնայած մենք ունենք վերաբանումներ, թե ում ատալի կառավարությունը, այդտեղ պետք է նկատել։ Այն մնացած ապրանքատեսակները, ապրանքատեսականին, որոնք մենք ճիշտ դիտարկել ենք, որ գալիս են, նաև այստեղ փոքր ներդրումի ձեռնարկաբերեր կան սրա մեջ, որոնց համար շատ կարևոր նշանակություն ունի։ Այստեղ ես ուզում եմ չշտում անել, ոչ թե ատոնագրային վճարով և շրջանառության մարդով աշխատող, այլ նաև այն օրենքի իսկական անվանումով, որտեղ որ ընդհանուր օրենքի այո, ավելացված արժեքի առկով աշխատող, բազա որ խոսքը դրա մասին չի է։ Այսինքն այստեղ բաներ են, որոնք որ սոցիալական նշանակություն են և ավելի արագ կտրիտ է կատարում, այսինքն այն մնացած ապրանքները, որ ես ակնկալում կարող եմ երրորդ դեպքից գալու է, դրանց շրջանառությունը պտույտ է, մի քիչ ավելի արագ է, դրա համար ես էլ շատ բաներ չասելով մի հատ հանդիպակաց առաջարկ եմ անում, որ հենց հիմա կդրանցնեմ, կստորագրեմ և կասեմ, գնում եմ այդ քայլին, որպեսզի ռիսկերը բյուջետային ավելի իջեցնեմ և շատ հետաքրքիր ձեր արձագանքները։ Ես գնում եմ նրան, որ ուրեմն հուլիսի 1-ը դարձնում եմ հոկտեմբերի 1 հաջորդ տարվա, այսինքն տեսեք ինչքան իր մեջ այդ կիսեցի մի հատ հուլիսի, մի հատ էլ այսինքն շատ չնչի բան է մնում և շատ ներողություն, բոլոր դեպքերում ես այս առաջարկը անում եմ, որպեսզի մենք տանենք և 90 օրը դարձնում եմ 60 օր,
Այսինքն տեսեք երկու առաջարկ եմ անում, որ հիմա 90 օրը դարձնեմ 60 օր, բուլիսի 1-ը դարձնեմ հոկտեմբերի 1-ին։ Իմ վրա եմ վերցնում, տեսեք իմ այս համաերկրականները չեմ քննարկել սա։ Տեղում վերցնում եմ այդ ռիսկի իմ վրա, որպեսզի բյուջետային ռիսկերը բյուջեի մեջ 18 թվականին ամենամինիմում դարձնեմ, կարծում եմ ռիսկը չմնալու։ Եվ հենց հիմա, եթե դու մենք քննարկենք, հասկանք, ես հենց հիմա կգրեմ ստորագրեմ, ոնց որ նոր բաժը համակարգորեն, խնդրեմ, որպեսզի մենք դնենք քննարկության մինիմալացնելով այդ ռիսկերը ամնաչնչի մակարդակի, բայց